Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, մենք այսօր միասին մի հատ քաչալերանքի նվիրված քարոզ կլսենք ընդդեմ Թուրքիային եւ Ադրբեջանին, ընդդեմ պատերազմի։ Գոհություն ու շնորհակալություն եմ հայտնում, որ Աստված մեզ հետ է եւ մեր ազգը հենց սկզբից ընդրեց քրիստոնեությունը, ընդրեց Հիսուսին։ Թող մեր Տերը մեզ առաջնորդի, որ մենք լցվենք իմաստությամբ ազգովի եւ կատարենք իր կամքը, այն առաքելությունը, որ տվել է երկրի վրա մեր ազգին կատարելու, կատարենք։ Ես ուզում եմ իմ այս քարոզի սկիզբը սկսեմ Երեմիա 51-ի 46-ով։ Հետաքրքիրն է նա, որ Երեմիայով մենք նաեւ լսեցինք, թե Աստված այն կանչ արարատին, որ իմ անվրա ես կրել էի այն մարգարյական ոտանավորը։ Իսկ հիմա ես կարդում եմ այդ խոսքերը, Երեմիա 51 գլուխ 46-րդ խոսք. «Ձեր սրտերը թող չվախենան երկրի վրա տարածվող լուրից»։ Երկրի վրա տարածվող լուրը ոչ միայն, ասենք, ես մեր Հայաստանում հիմա ես ներկա վիճակն եմ, այլ նաև երկրի վրա տարածվող լուրը ամբողջ աշխարհում այս ահապետիչների հետ կատարված լուրը նա։ Ամբողջ աշխարհը այսօրվա տերությամբ կանգնած է մի շատ դժվար հարցի առաջ, թե ինչպես պետք է անի, որ այդ ահապետիչներին վերացնի, ասենք, երկրի վրայից։ Ահապետիչները իրենք շատ վախկոտ անձնավորություններ են։ Նրանք գիշեր ցերեկ վախենում են, թե հեսա մեկ-մեկ իրենց կսպանի։ Եվ այդ ահապեկիչների գլխավորը լինելով Թուրքիան, վախից մոլեգնում է, հիմա իր շրջանի մեջ է քաշել նաև Ադրբեջանին, ու եթե մեկը որ վախենում է, ինչի է դիմում, զենքի է դիմում, հարձակումների է դիմում։ Այհիմիկվա այս պայմանները ցույց են տալիս Թուրքիայի եւ Ադրբեջանի վախը, ահապեկիչների վախը։ Այսօր առավոտյան նորից Կարինե քույրիկը ինձ մի հատ լավ տեսիք գրեց, որ ինքը խոսքը լսում է տիրոջից։ Ես ուրախ եմ այդ քրոջ համար, որ մենք իրար հետ Երևանում էինք, երբ որ ես այնտեղ քարոզներ էի անցկացնում, ծանոթացանք, ու ինքը հավատքի ճամփեն ընտրել էր, ընտրած գնում է, ու հիմա ինձ վստահելով իր տեսիքներն ասում է. Ասաց Զոյա քույր ջան, ես տեսա այսօր, որ աղոթքի ժամանակ կարճ աղոթք կարեցի, Տերը ցույց տվեց, որ ահապեկիչները ահապեկված փախնում էին։ Շատ լավ խոսք է եւ շատ լավ միտք է։ Ես ուրախ եմ Կարինե քրոջ համար, Կարինե Պատասյանի համար, որ այո, ահապեկիչ ահապեկվել բառը իրար հետ կապ ունեն։ Վախենալ, սարսափել, ահապեկված փախչել, ասում ահապեկիչները ահապեկված փախչում էին, փառք ասում, փառքներ ասում, զորավոր Աստվածը իր հրաշքները կատարել է ու կատարում է։ Տերը ահապեկիչներին գիտի, որ նրանք դուրս եկան, մեր մեջ են, բայց չարի որդիներն են։ Հիսուս այդ թեման ասել է. «Ձեր հոր կողմից դուք սատանայի զավակներ եք»։ Այսօր առավոտյան մի շատ լավ լուր եղավ, որ Եվրոպան, արդեն Եվրոյունիոնը, Եվրոպական միությունը Թուրքիային արդեն դուրս է հանում Եվրոմիությունից, իր դիմաց ամեն ինչի համար, որ մտներ մեջը, հնարավոր չի, որովհետև Էրդոգանը, որ ընկավ ցած ծիուց, ծին խփեց գլխին, ու այդ ժամանակ Էրդոգանի մոտ գլխի խախտումներ ա կատարվել, ու այդ մարդը արդեն գլխի չի, թե ինչ պետք է անի։ Մի եղբայր էլ, Հրար Մովսեսյան եղբայր ունեմ, նա էլ շատ լավ ուղարկել էր այդ նկարը, չնայած ես էլ ունեի այդ նկարը քցած, ու գրել էր Զոյա ջան, սա մարգարյական գործողություն է, որ կատարում է ծին։ Այո, ծինը չթողեց, որ Էրդոգանը իր վրա նստեր, պատկերացնում ես, կենթանիները երբեմն տեսնում են, որ ով է բարի, ով է չար։ Օրինակ մենք հիշում ենք, երբ որ Իսրայելի ժողովուրդը դուրս էր գալիս Եգիպտոսից, պաղամը պետք է գնա, որ Իսրայելին անիծեր, երկու-երեք անգամ իր էշի վրա նստած փորձում էր գնալ, բայց չստացվեց, որովհետև էշը, էշ լինելով հանդերձ, որ մենք ասում ենք էշը լակենթարի չէ, բայց շատ լակենթարի, մեր Հիսուսն էր էշի վրա նստած, էշը տեսնելով հրեշտակին, որ զենքը ձեռքը կանգնած է, որ պաղամին պետք է սպաներ, էշը առաջ չգնաց, դրանից հետո էշը խոսեց,
Ու հիմա այդ ծին տեսա, որ Էրդողանը այն մարդը չի, որ իր վրա պետք է նստի, որովհետև ծին այն կենթանին է, որը որ սկզբից Աստվածը ստեղծել է մարդկանց ծառայելու համար, բայց նորմալ մարդկանց, ոչ թե Էրդողանի նման մարդկանց, Էրդողանի նման մարդկանց, որը որ ահաբեկիչների ղեկավարն է։ Գողությունը շնորհակալություն եմ հայտնում նաև այդ մարգարեական խոսքերի համար, սա կգրվի պատմության մեջ, որ ինչպես որ Բաղամի եւ Եշի պատմությունը գրվեց, այնպես էլ Էրդողանի ու Ձիու պատմությունը ոչ միայն գրվել է, այլ նաև նկարվել է։ Մենք ապրում ենք այնպես մի ժամանակաշրջանում, որ մենք դրան իրական փաստ ունենք։ Եթե դառնամ ահաբեկիչներին, ես մեղքում եմ այդ ժողովրդին, ես մեղքում եմ, որ փող չունեն անելու պատճառով իրենք եկել հասել են Հայաստան դեմ կռվելու, բայց հետաքրքիր ինչ է, որ հիմա Եվրոպան կամիսիա, որ կազմի ու պետք է գնա ըստուգի, թե իրոք ադրբեջանցիներ են կռվում, թե ասենք այն մյուս ազգերը, թեկուզ Թուրքիան նրանց քաղաքացիություն տա, թեկուզ Ադրբեջանը նրանց կեղծ ազգանգրեր բաժանի Ադրբեջանի քաղաքացիանը, միևնույն է, նրանք խոսելով պետք պատասխանեն կամիսիային այդ ստուգող անձնակազմին, եթե նրանք ադրբեջաներին չգիտեն, թուրքերին չգիտեն, նայած որտեղից են եկել, Պարսկաստանից, չէ, Պարսկաստանից կներեք, Պակիստանից են եկել, Սիրիական արաբական եկերներից, նրանք իրենց լեզվով պետք խոսեն եւ բռնվում են։ Բայց հիմա Թուրքիան ու ադրբեջանցիները դրանց փողը չտալու համար եւ որպեսզի այդ ստուգող հանձնաժողովը չպարզապանի այդ ամենը, նրանց սպանում են, եւ շարը քցում են հայերի վրա, որ կրվի ժամանակ նրանք մահացել են, թիկունքից նրանց խփում են, ու ինչ կան հնարավոր է այդ ազգերը, ովքեր որ այսօրվա դրությամբ եկել են Ադրբեջանի համար կռվելու Ղարաբաղի դեմ, սուս փուս անհետանան փախնեն գնան, ինչպես որ այս քույրը նա տեսիքով տեսե, որ սարերով փախնում գնում են, փախնեն գնան իրենց երկիրը, քանի Ադրբեջանն ու Թուրքիան նրանք չեն սպանել, չնայած արդեն շատերին են սպանել, բայց սպանում են։ Այդպիսի մի հաղորդում ես նայեցի պալեստինցի մի մարդու, Եվրոպայում վերցրել էին իսլամիստները ահաբեկիչների իրենց խմբի մեջ եւ ստիպել էին, որ Իսրայելի դեմ տերոր կազմակերպի, այսինքն գնալու է Երուսաղեմ եւ հույրանոցը տրակացնի, ինք ասել էր չեմ գնա, բայց ինքը տղա մի հատ աղջիկ եւ կինուն էր, նրան ասել են, եթե չգնաս կնոջ ու երեխուդ կսպանեք, ստիպված գնացել էր, տրակացրել էր, բայց ինքը չէր մահացել, իր ոտքերը կտրել էին, կտրվել էր տրակելուց, ինքն էլ էր այդ հույրանոցը տրակացրել, դա իրական դեպք է, եւ հետո ինքը պատմել էր, որ ինքը ստիպված է գնաց, որովհետև իր կնոջն ու երեխին, երեխուն պետք է սպանեին, բայց միևնույն է, իր կնոջն ու երեխուն սպանել էին, որովհետև ինքը այլևս ոչ մի կապ չունի իր ընտանիքի հետ, չնայած ինքը Իսրայելի բանտում էր գտնվում, բայց ամենայն դեպս կապ չկա այլևս։ Այսինքն Ադրբեջան ու Թուրքիան ահաբեկիչներին սկզբից սարեր են խոստանում, շատ սիրալի են բարվում, բայց հետո փողը չտալու համար եւ իրենց թերությունը ծածկելու համար նրանց վերացնում են, իրենք են իրենց մեջ վերացնում։ Հիմի ետ տարնանք այսօրվա լավ լուրին, Թուրքիային արդեն դեմքը մերկացած է, Եվրոունիոնը դուրս սահանում։ Այսօր ես լսեցի շատ լավ ռուսական մի հատ տեղեկատվություն, որ արդեն տարածված է եւ օֆիցիալ խոսվում է, թե ինչպես Ռուսաստանը Թուրքիային Սիրիայի բանի պաշտպանության ժամանակ ընդրեց իրեն որպես ընկեր եւ ինչպես դժվեց, որ Ադրբեջանն ու Թուրքիան Ռուսաստանի դեմ գեղծավորություն արեցին, երկերեսանություն խաղացին ու ռուսական նավթին հարվածացրեցին, այսօր ադրությամբ Ադրբեջանն ուզում է իր նավթը Եվրոպա բերի եւ Ռուսաստանը դժեր եւ շատ մնացած թերություններ եւ վնասներ Թուրքիայից ի վնաս Ռուսաստանին, եւ միաժամանակ մեկնաբանողը մեկնաբանեց, որ ոչ միայն դա է վնաս, այլ նաև խաղաղասեր մյուս, օրինակ արաբական երկրները, օրինակ նաև Պարսկաստանը, մյուս երկրները, ովքեր որոշել են խաղաղ ձևով միապամբեին, այս մեր աշխարհակնտում, ասենք եվրոպական, ասիական միասին ապրեին, գործերն առաջտանային, Չինաստանը կլինի, մյուս երկրները կլինի, բոլորը այս Ղարաբաղի պատճառով դուժեցին, Ղարաբաղի կերպին, որովհետև այստեղ վերջնականապես բացվեց Թուրքիայի ու Ադրբեջանի երեսը, պարզ ու հստակ, իրենք մեծ սխալ կատարեցին, այսինքն ում համար փոսփորես ու ինքդ կգնես փոսի մեջ, եւ հիմա Թուրքիան ու Ադրբեջանը ընկել են փոսի մեջ։
մենք գիտենք, որ պատերազմը մենակ խոսքով չի, որ մենք պետք է ասենք, այսքան զենք ունենք, ես ունենք, են ունենք եւ մեր զենքերը ցուսադրենք։ Զենքերը, հա, աղբեր են, աղբ։ Աղբ, որ Ադրբեջանը կուտակել է իր երկրում։ Թուրքիան երկաթի աղբերը հավաքել իր երկրում։ Դրանք աղբ են, ուզում է ատոմային լինել, ուզում է մնացած լինել։ Եթե այդ աղբերը, երկաթի աղբերը տանկ կլինի, ինչ կլինի, ինքնաթիռ կլինի, կանգնած են այդ տարածքում, այդ տարածքը արդեն հողային մշակումների պետք չի լինում, որովհետև զբաղված է այդ աղբերով։ Հիմա մենք գիտենք, որ ճշմարտությունը դա Աստծո վրա է հիմնված, որը որ ուզում է խաղաղություն։ Մեր հայ ազգը ուզում է խաղաղություն։ Ղարաբաղում մեր ազգը իր համար սկսել էր ամեն ինչը, նորը սկսել տներ սարքել, ամեն ինչը խաղաղ ձևով ապրել։ Նույնն էլ մեր հայ ազգը, ես այն առաջի քարոզներին էլ եմ ասել, հիմա էլ եմ ասել ու ասում, որ մենք երբեք չենք հարցակվել ու չենք հարցակվում։ Մեր աչքը կշտացած է հողից։ Մենք մեր սահմաններով ապրում ենք, ճիշտ է, կորցրել ենք, այդքանից հետո էլի թազա հարցակումներ ու բաներ չարեցինք Թուրքիայի վրա, որ ետ բերեինք մերը։ Մենք կարողանայինք ետ բերեինք, երբ որ սովետի կազմի մեջ էինք, բայց էլի չարեցինք։ Հիմա մենք ինչքան որ կան, կոհենք ու շնորհակալ ապրում ենք, բայց ցավոք սերտի Թուրքն ու Ադրբեջանը դա չհասկացան, չհասկացան իրենց աչքը մի բուր հողը կշտացնի, մի բուր հողը Էրդոգանին եւ Ալիևին, իրենց փորած փոսում իրենք են ելնելու աստվածաշնչումը գրված, հենց իրենց անունով չգրված, բայց գրված է, ով որ ուրիշի համար փոս փորի, ինքը կգնի այդ փոսի մեջ եւ իրենք էլ ցավոք սրտի, ցավոք չէ, փորել են պետք է ընեն։ Հիմա ես իդ եմ տառնում աշխարհին, փառք Աստծո բացվեց աշխարհի աչքերը։ Այս պատերազմով, այս կրվով Աստված Հայաստանի միջոցով նոր գործողություններ է կատարում։ Նոր գործողություններ է կատարում, որ նոր տարաշրջան է կրվում, նոր տարաշրջան աշխարհի մարդկության պատմության մեջ։ Ես ասել եմ ու ասում եմ, որ մենք ճիշտ է, շատ շատերը չգիտեն Աստվածաշունչը, բայց որ մի բան հայը ասում է քրիստոնյա եմ, այդ դա բավական է մեր Աստծո համար, որ քրիստոնյա ենք։ Ու այդ մեր քրիստոնյա լինելով հանդերձ նոր տարաշրջան ենք բացում եւ մեզ օգտագործում է Աստված իրականքը երկրի վրա կատարելու համար։ Քաչություն ունենք, չենք վախենում։ Զենքը աղբ է երկրի վրա, բայց Աստծո խոսքը զորություն է երկրի վրա։ Տերը ինձ կրել տվեց Նիկոլ Փաշինյանի խոսքի իման վրա, տուխով մի հատ ոտանավոր, որը որ ես հիմա կկարդամ։ Տուխի վրա տուխ դրեցինք եւ այդ տուխով էլ առաջ գնացինք։ Փակ դռները մենք բացեցինք, հարուստներին ցած գցեցինք։ Չկա ահ, չկա վախ, չկա ձևական ոչ մի խաղ, չկա ոչ մի սխալ քայլ, գործում ենք մենք ազատ անկախ։ Քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով զորացած։ Քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով բժշկված։ Քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով մխիթարված։ Քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով հրկված։ Քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով հաղթանակած։ Քայլում ենք առաջ, չկա մեզ նահանջ։ Ամեն։ Այ հենց սրանով ես ավարտում եմ եւ ցանկանում եմ, որ քաչություն ունենանք, առաջ ենք գնում, Աստվածը մեր Տերը, Հիսուսն է մեր Տերը եւ Սուրբ Հոգին է պահապան մեզ։ Թող տրանով փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Փոս փորող է ընկա փոսը, ահապեկիչները ահապեկված փախչում են։ Ամեն։